Մինչև դեկտեմբերի 13-ը նախարարություններն ու գերատեսչությունները պետք է ներկայացնեն 2014 թվականի առաջին եռամցյակի իրենց գնումների անվանացանկերը։ Դրանք իրականացվելու են պետբյուջեի հաշվին։ Բնապահպանության նախարարությունն առաջիկա տարվա 26 ծրագրի համար պետբյուջեից ակնկալում է 2 միլիարդ դրամ, իսկ առաջին եռամցյակի առաջնահերթություններն են. Սևան Ալաճի անտառմաքրման աշխատանքների հետ կապված խնդիրները, ջրային ռեսուրսների հետ կապված կոնսերվացման լուծարման աշխատանքները։ Միաժամանակ նախարարը ընդգծեց եռամսյակային պլանավորումը, դեռ չի նշանակում, որ հենց այդ ժամանակահատվածում պետք է ավարտեն աշխատանքները։ Կարող է այնպես ստացվել, որ ես իմ աշխատանքը սկսում եմ առաջին եռամսյակում եւ նախատեսել եմ առաջին եռամսյակում կանխավճար իրականացնել, բայց դա չի նշանակում, որ հենց եռամսյակում մենք պետք է ամբողջական աշխատանքը ավարտենք։ Առողջապահության նախարարության առաջնահերթությունները հստակ են, սակայն դեռ քննարկման փուլում են։ Առողջապահությունը ոնց լինի, հրատապ խնդիրներ անպայման կլինեն գնումների մասին։ Էկոնոմիկայի նախարար Վահրամ Ավանեսյանի խոսքերով իրենք քննարկման կարիք չունեն, բոլոր առաջնահերթությունները բյուջեով են հաստատված։ Այդտեղ գերակայություններ չեն, այդտեղ ընդհանրապես պլանային ծախսեր են, ախված նրանից աշխատավարձ երամսակային ակատարվում։ Իսկ արդարադատության նախարարից որևէ պարզաբանում ստանալ չհաջողվեց։ Հեչ ավեշում։